Շնորհակալություն եւս մեկ հարց, պարոն Վանսյան, կրթության նախարարության հետ մեր հանդիպմանը կարծեմ դուք չեք այդ օրը ներկայացնում։ Բավականին երկար խոսակցություն ունեցանք կապված թիրախային արդյունքային ցուցանիշների հետ եւ մասնավորապես գիտության հատկացված գումարների մասով, ըստ էության կային գումարներ, բայց որոշակի կոնկրետ արդյունքներ ներկայացված չեն գոնե բյուջեի նախագծում։ Ես իհարկե հարցում եմ ուղարկել նախարարություն, որպեսզի հասկանանք ինչի վրա է ծախսվել, մոտավորապես խոսքը վերաբերում է տարբեր ծրագրերով 20 եւ ավելի միլիարդ դրամի մասին։ Ես ուզում եմ ձեր նախարարության մոտեցումը հասկանալ, ինչ տրամադրություն, ինչպես է առաջնորդվելու այն նմանատիպ դեպքերը, որտեղ օրինակ կոնկրետ հանձնաժողովը արձանագրել է, որ օրինակ գիտական հետազոտությունների թիվ, ասենք դրած փող, այսքան միլիարդ դրամ, տակ արդյունքային ցուցանիշը գիտական հետազոտությունների թիվ ու ոչ մի բան, ասենք ինչ են կարել դրա դիմաց, ինչ է ստացել Հայաստանի Հանրապետությունը, ինչ արդյունքներ է դրա դիմաց ստեղծվել եւ այլն։ Չգիտեմ, ինչքանով են այդ հետազոտությունները գիտական, թե ոչ գիտական, ինչքանով են այդ գիտական հետազոտությունները պետք կամ ընդհանրապես եւ այլն։ Այս հարցերին որպես ֆինանսավորող դուք ինչպես եք նայում եւ քնտրեի առավել ուշադիր լինեք։ Իհարկե մենք ես գրություն եմ ուղարկել պարզաբանումով եւ նաեւ հաշվեկնիշ պալատի հետ ընթացի կեզրակացության ուսումնասիրություն քննարկում տեղի ունենա հանձնաժողովում։ Մենք ուշադրությամբ, այսինքն նաեւ դրա վրա ենք ուշադրություն դարձնելու, գումարած նաեւ իհարկե հետագայում ես պետք է պալատին խնդրեմ, իհարկե մենք իրավունք չունենք պահանջել, մի քիչ խնդրեմ, որպեսզի ուշադրություն դարձնի հատկապես նման խոշոր ծրագրերի եւ դրանց արդյունքային ցուցանիշների վրա, այնքանով ինչքանով հնարավոր է ձեր մոտեցումը այս առումով։ Պարոն Պապլան, ֆինանսների նախարարությունը որպես այն մարմինով, որ այսօր ձեր հարցին պատասխան տա, այդ մասով արդյունքային ցուցանիշների այդպիսի բովանդակությանը այդքան էլ կողմ չի։ Բայց մենք փորձում ենք հարցին մի քիչ բազմակողմանի նայել, այն իմաստով, որ հասկանում ենք, որ գիտության զարգացումը ոչ միշտ է ունենում անմիջական կարճ եւ այսպես ասած ուղիղ արդյունքներ, որովհետև գիտության զարգացումը կարող է կապված լինել հետագա տարիներին գիտության կողմից արված մշակումների առևտրայնացման մասով, եւ դա կարող է պահանջել ոչ թե 1 տարի, այլ 10 տարի։ Մենք պետք է հասկանանք, որ գիտությանը գումար տալով մենք այսօր ներդրում ենք անում ինչ որ մի հատ ապագայի մեջ, որը հուսով ենք կգա, բայց այստեղ բավականին ռիսկերը մեծ են։ Սա նույնն է, օրինակ, եթե խոսենք մշակույթի մասին։ Օրինակ, ինչի ենք մենք մշակույթի փորձարարական մշակույթի մեջ ներդրումներ կատարում, գումար հատկացնում, որն է դրա արդյունքը, ինչ է ստանում հանրությունը դրա դիմաց։ Կամ նույն ձևով, օրինակ, ռազմաարդյունաբերության ոլորտում մենք գիտափորձական, փորձարարական աշխատանքներ անելու համար ենք գումարներ հատկացնում։ Եվ ոչ միշտ է, որ ուղակի արդյունքը այստեղ կարող ենք արձանագրել։ Այսինքն, եթե համատենք ենթակառուցվածք սարքելու հետ, ճանապարհ սարքելու հետ կամ ինչ-որ մեկ գնում իրականացնելու հետ, այստեղ ուղիղ կապը առկա է, բայց կան հարցեր, որոնք ուղիղ կապը չենք կարող անմիջականորեն նկատել։ Եվ այստեղ բազմակողմանի ուսումնասիրությունն է պետք, եւ շատ բավական ավելի երկար ժամանակ կան այլ դեպքերում, հետևաբար մեր մոտեցումը եղել է այդպիսին, որ մենք գիտության, այսինքն կառավարության ծրագրով գիտությանը պետք է հատկացնենք ավելի մեծ միջոցներ, թեև մենք ուրեմն հետևում ենք իհարկե, որպեսզի այդ միջոցները չլինեն ուղղակի աշխատավարձերի բարձրացման միջոցով, թե աշխատավարձերի մեծ բարձրացումը է տեղի ունեցել, այսինքն փորձենք հնարավորինս հասկանալ, թե այդ գումարները ինչի վրա են ծախսվելու եւ ինչ հետագա արդյունքներ են ապահովելու համար մեր տնտեսության, ինչպես նաեւ խոսենք նաեւ մշակույթի մասին, մշակույթի ոլորտում։
Կոնվենցիան թուրքվեք, մասամբ ձեզ համաձայնվել, մասամբ ոչ։ Ինչու՞, որովհետև դա մեր պետական բյուջեի փողերն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների գումարներն է, և մենք չենք կարող աչքներս փակ այդ գումարները տալ, ասել դա գիտությանն է, այսօր չենք կարող հաշվել դրա արդյունքները, հետևաբար ոչ մի բան չենք կարող անել։ Դուք նշեցիք, հուսով եմ կգա, բայց մենք չպիտի այդ հուսով լինենք, որովհետև հուսով մենք չենք կարող միլիարդավոր դրամներ տալ ինչ-որ ոլորտի։ Ես կարծում եմ, որ մենք պետք է տված գումարների հետևից գնանք, և ինքը գործընթաց է, այո, կուտակային գործընթաց է, եթե ինչ-որ բան արել են, գնանք տեսնենք ինչ են արել, եթե չեն արել, հասկանանք ինչ չեն արել, որովհետև ես էլ եմ կրկնում, կողմ չեմ, այսպես ասած, ելնելով այդ տրամաբանությունից աչքերս փակ տանք, որովհետև հիմա ունենք, ես ինձ հարցեր եմ տվել, պատասխան չեմ ստացել, ունենք ինչի համար ենք այդ գումարները, որ տեղ գնացել, որ գիտական կենտրոններին, հիմա հուսով ենք պատասխանել, ինչ արդյունք են ստեղծել, և այլն, հա, այսինքն միայն ուղղակի ասենք, դե գիտական միջավայր ենք ստեղծում հույս ունենալով, որ գիտություն կզարգանա, ինձ թվում է բավարար չի, և պետք է ավելի արդյունավետ մեխանիզմներ գտնենք այդտեղ հաջորդ տարին, որտեղ կարող է պարզվի, օրինակ 20 միլիարդը ընդհանրապես այն միջոցն է, որի արդյունքում օրինակ ոչ մի բան էլ չի ձևավորվի, ենթադրենք պետք է 40 տանք, 50 տանք, որտեղ 20-ը բավարար չի, կարող է պարզվի, որ 20-ը անարդյունավետ է ծախսվում, ոչ գիտեմ, ոչ նպատական եւ այլ, սա է իմ ասածը, և կարծում եմ, որ դուք որպես նախարարությունով հայտեր է ընդունում և բավարարում կամ չի բավարարում, պետք է մի փոքր ավելի խստապահանջ լինեք այդ առումով, և այո, չենք կարող առանց որոշակի մեխանիզմների, ասենք դեպի 10 տարի սպասենք, տեսնենք ինչ կլինի, լավ, կարող ենք ուրիշ բան անենք, կարող ենք նայել նախորդ 10 տարում ինչ է տրվել, ճիշտ է, քիչ է տրվել, բայց դրա դիմաց ինչ ենք ստացել, այ սա էլ է որոշակի օրեն ինձ թվում է պատկերը տալու, և այո, պետք է փորձենք հնարավորինս ինձ թվում է հաշվետվողական լինել, հնարավորինս և գիտությունը պետք է փորձի ապացուցել, որ ինքը արժանի է այդ գումարների և արժանի է ավելի, որովհետև այստեղ նրա մասին չի, մենք չտանք գումար, նրա մասին է, որ մենք պետք է տանք գումար և շատ գումար պետք է տանք, բայց դրա դիմաց նաև պետք է մենք ստանանք արդյունք, մենք պետք է ստանանք առևտրայնացված, ինչու ոչ արդյունք, ոչ առևտրայնացված, միգուցե ինչ-որ իհարկե որոշ ոլորտներում դա հնարավոր է, որ որոշ ոլորտներում դրանք փոքր գիտական արդյունքները, այլ կերպ են, և այստեղ ես կողում եմ, որ այո, ճիշտ եք ասում, եթե անգամ եթե աշխատավարձի բարձրացմանա, դա ուղղակի այդպես աշխատավարձի բարձրացում չի ներբերի գիտության զարգացման և գիտության մեջ ներգրավված մարդկանց մոտիվացիայի ավելացման, և այսպես շարունակ, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ նաև կրթության նախարարությունը այստեղ ավելի շատ անելիք ունի, ինքը պետք է բերի և համոզի ձեզ հենց այդ արդյունքային ցուցանիշները, որ իրենց պետք է այդ գումարները կամ ավելի շատ գումար, և այս տարին ինձ թվում է այս լավագույն արդյունքն է, անցած տարի շատ ենք տվել, ինչ են կարել դրա դիմաց, ինչ հիմքեր ենք ստեղծել, որպեսզի այդ հիմքերի շարունակության համար նոր, այսպես ասած, դրան շարունակություն տանք, և այսպես շարունակ։ Ես կարծում եմ, որ մեր բոլոր գործընկերները պետք է այս տրամաբանությամբ շարժվեն, և իրենք պետք է համոզեն կոնկրետ ցուցանիշներով ձեզ ու մեզ, թե մենք ինչ պետք է իրենց գումար տանք, և մենք էլ պետք է լինենք դրա պահանջատերը այս առումով։ Պարոն Պապան, հավատացնում եմ ձեզ, որ երբ որ մենք խոսում ենք կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կամ դիտկոմի հետ, մենք ասում ենք ճիշտ նույն տեքստը, ինչ որ դուք եք ասում, բայց հասկանում ենք նաև, որ գիտություն ստեղծելու համար պետք է միջավայր, մեզ պետք են լաբորատորիաներ, մեզ պետք է գիտությամբ զբաղվող գիտաշխատողների արժանապատիվ աշխատավարձ, որպիսի մարդիկ լինեն, ովքեր ցանկություն ունեն գիտությամբ զբաղվել, այսինքն մեզ դեռ պետք է ստեղծել այնպիսի միջավայր, որտեղ մարդիկ ուզում են գիտությամբ զբաղվեն, դեռ գիտության արդյունքը հլը չէ, առաջի հերթին դա է, հետո պետք է խոսեն գիտության արդյունքի մասին, որտեղ օրինակ միջազգային հեղինակավոր պարբերականներում իրենց գիտական աշխատանքների հրապարակումները հանդիսանում են արդյունքային ցուցանիշ, որտեղ հետազոտություններ են կատարվում, և այդ հետազոտության արդյունքները հրապարակվում են հեղինակավոր ամսագրերում, սա հնարավոր է, որ հետագայում այդ հետազոտությունների արդյունքները դառնան
տնտեսական պոտենցիալ հնարավորա չդառնան, որտեղ ամբողջ աշխարհում բոլոր զարգացած երկրները գրանտեր են տալիս գիտնականներին, որպեսզի իրանք ինչ-որ հետազոտություն անեն, եւ այդ հետազոտության արդյունքները երաշխավորված չեն։ Այսինքն, այս մի ոլորտա, որտեղ դու աշխատանք ես անում տարիներով, կարողա վերջում արդյունք չստանաս որևէ։ Եվ հանրությունը այստեղ ասի, իսկ ինչի իմ միջոցները վատնեցիք մի բանի վրա, որի արդյունքները տեսանելի չէին։ Սա հետաքրքիր դեպատ է, եւ կարող ենք, բայց ձեզ երաշխավորում եմ, որ այս բոլոր հարցերը մենք տալիս ենք, փորձում ենք հասկանալ, որտեղ գիտենք, որ գալու ենք ստեղ եւ մեզ տալու եք այդ հարցը, եւ մենք պետք է պատասխան ունենանք դրան։ Իհարկե, եթե խոսենք նախորդ տարիներին տրված գումարների արդյունավետությունից, ապա նախորդ տարիներին այնքան փոքր գումարներ են տվել, որտեղ ես կարծում եմ, որ այդ գումարներով մենք ավելի շատ վնաս ենք տվել գիտությանը, քան օգուտ ենք տվել։ Այսինքն, եթե բավարար չափով ֆինանսավորում չունենանք, ինչը հիմա ուզում ենք վերականգնենք, ապա գիտության զարգացման մասին դժվար կլինի խոսել։ Պարոն Ովանեսյան, ես դեմ չեմ գիտության զարգացման եւ դեմ չեմ գիտության գումար տալու։ Եկեք իրար ճիշտ հասկանանք։ Դուք ասում եք, կարող է վերջում պարզվի, որ մենք անիմաստ գումարներ ենք ծախսել։ Ես ուզում եմ, որ եթե մենք չտասենք 10 տարի հետո եւ ինչ որ մեկը պարզի, որ մենք անիմաստ կամ ոչ անիմաստ գումարներ ենք տվել, ես ուզում եմ, որ մենք գտնենք մեխանիզմներ տարեկան կտրվածքով այդ ամեն գումարի հետևից գնանք եւ մաքսիմալ փորձենք դրա արդյունքները ստանալ։ Իհարկե, այն մարդիկ, ովքեր որ այդ փողը ստանում են, իրենց համար ամենահեշտ պատասխանը դա է։ Գիտությունը բան երկարաժամկետ ներդրումներ է պահանջում, մեզնից բան մի պահանջեք, 10 տարի ստեղծեք գիտական միջավայր, մենք ձեզ 20 տարի հետո կտանք գիտություն։ Բայց այդպես, չգիտեմ, մենք մեր ռեսուրսներով կարող ենք այդքան սпасել կամ այդքան ճոխություն մեզ թույլ տալ։ Ես կարծում եմ, որ պետք են մեզ որոշակի մեխանիզմներ, որոնք հնարավորինս կգնահատեն դրանց արդյունքները եւ տեսանելի կլինեն դրանք մեզ։ Դրանց ես մի որոշ տեղերում տեսնում եմ այդ արդյունքները։ Օրինակ ռազմամարտության ոլորտում ես տեսել եմ այդ արդյունքները, բայց օրինակ այլ ոլորտներում շատ հաճախ օրինակ ցավոք սրտի դեռ չեմ տեսել։ Միգուցե օբյեկտիվ պատճառներ կան։ Հիմա սրան մասին պետք է իրենք մեզ հիմնավորումներ ներկայացնեն։ Մենք աշխատենք եւ այդ ցուցանիշները, բնականաբար բոլոր ցուցանիշները նաեւ ձեր վերահսկողության պայմաններում բարելավում են եւ ես հույս ունեմ, որ ապագայում մենք կունենանք բարելավված ցուցանիշներ, որպեսզի նաև բավարարի այս ձեր ասած չափանիշներին։ Շնորհակալություն։ Այլ հարցեր։